Lepat mi. U çok vasnin haydnu fera mitana. Na knel ter çune. Na haydnu fera mikseri tak. Na vasnin. Vasn pşel çuni. U za khatsele. Հիմա նախն զալ կոտի և պշերը կհայտնվեն։ Ծնողները եկան վազինները, հայրիկը, մայրիկը, տատիկը, և տեսան, որ մի վազնիկը, երեխա էլ պահում, և նա վազնու պսել չունի, ու մնա վազնի, բայց պշել չունի։ Հայրիկը բանը նոտացում ծնունդը համար, բոլոր հելկանիցները հայտնվել են այս տանը, թե տեսնեն, բժիշկ են կանչում, որ տեսնեն խոշորից չով այդ վազնում։ Այս բոլոր աղվեսները, կենդանիները հայտնվել են մի տանը, որ ուջով վազնում վերցնեն և ուտեն։ Իսկ այս մեծ մայրիկը նա ուզում է երեխային բլներ մի թեթև տերևով և փախչում է, որ կենդանները նրան չուտեն։ Հիմա բժիշկը եկել է, որ այդ ոզնում բուժի դեղելով, ամեն ինչով։ Եվ նա բուժում է հենց հիմա, և նա հիմա խնձոր կուտ և պշերը կհայտնվեն նրա վրա։ Հես է, հասը մի խնձոր է տան համար, որ նվազնին ուտի և պշերը հայտնվեն։ Բայց նա խնձորները հայտնվեր են, և նրանք ուզում են այս խնձորները հավաքել և ուտել։ Մայրիկը հավաքել է բոլոր տանց խնձորները և նա ուտի, որ փշերը հայտնվի։ Խնձորը կերավ, մայրիկը նստեց, ուրախացավ, վազնին տեսավ, որ փշերը հայտնվել է, նորից նա քնեց, ու նա մի ժպիտ հայտնվեց նրա բերանի մեջ։ Այսքանը։ Դե ինչ պիտի ասես։ Շնորհակալություն։ Ապրես։